Նախ ռազմական քաղաքական էլիտային, որ նստած է Բաքվում, եւ ոչ միայն ռազմական քաղաքական էլիտան, այլ ցանկացած գերի, որ նստած է հիմա Բաքվում, դա ոչ միայն Ալիևի նախաձեռնությունն է, այլ նաեւ Նիկոլ Փաշինյանի եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցանկությունն է, որովհետեւ այնտեղի մարդիկ իրենց ունակությամբ, թե կապերով, թե ֆինանսական ռեսուրսով, թե հանրային վստահությամբ, նրանք ունեն հնարավորություն այստեղ համախմբելու մարդկանց իրենց սպառնացող վտանգների դեմ նառնելու համար։ Բնականաբար այս իրենց հայ ժողովրդի իրենց սպառնացող վտանգների դեմ առնելը նշանակում է, որ պետք է թուլանա Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, որովհետև Նիկոլ Փաշինյանի իշխանությունը այդ վտանգների վրա յուղ լցնողն է, հա, եւ այս 6 տարիների ընթացքում դրանով են զբաղված։ Եվ այս պարագայում Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի շահերը, ինչպես շատ հարցերում, այն ժամանակ Արցախի հանձնման հարցում էր համընկնում, հիմա արդեն հասել է ռազմաքաղաքական էլիտային Բաքվի բանտում պահելուն։ Այստեղ ավելի բարդ հարցը, թե լավ, եթե այս երկուսի համընկնում է այս երկուսի շահերը, իսկ այդ դեպքում մենք ինչպես պետք է ազատագրենք մերոնց, որովհետև ի վերջո մերոնք են հիմա նստած Բաքվի բանտում անազատության մեջ եւ խոշտանգվում, եւ նրանց հույսը իրականում մենք ենք։ Այնպես չի, որ մեր հույսն են իրենք, որովհետև բանտում են, այլ իրենց, մենք ենք իրենց հույսը, եւ կարծում եմ յուրաքանչյուր Հայաստանի քաղաքացի, հայ եւ ոչ միայն հայ, այլև քանի որ սա համամարտկային խնդիր է նաեւ, որտեղ մարդը գտնվում է ապօրինաբար անազատության մեջ, իրեն պետք է հարցնա, ես ինչ պետք է անեմ ու գտնի ձևեր նրանց ազատությանը հասնելու համար։ Իհարկե, 19-րդ, 20-րդ դարի այդ ռոմանտիկ ձևերը կարծես թե հնարավոր չէ իրագործել, որ գնանք ֆիզիկապես Բաքվից ազատենք, հիմա շատ ավելի բարդացել են ձևերը գտնելու եւ անելու միջոցները։ Թվում է, թե սոցիալական ցանցերով նրանց մասին խոսալը կարող է այդ արդյունք տա։ Ես կարծում եմ, որ ամեն ինչ, ամեն թե խոսքը, թե գործողությունը պիտի որ արդյունք տա։ Ու տարօրինակ չի, որ Իլհամ Ալիևը վերջերս ասաց, որ խաղաղություն չի լինելու, քանի դեռ չեն դատվել Հայաստանի հերոսները, Արցախի ազատագրմանը մասնակցողները, որովհետև տեսեք, այս արտահայտությունը Ալիևը երբեք չէր ասի, եթե Նիկոլ Փաշինյանը արդեն նրանց չդատեր։ Ի վերջո, այս ինչին, որ մենք հասել ենք նրա պատճառով, որ Իլհամ Ալիևը, որ Նիկոլ Փաշինյանը բան է արել, Նիկոլ Փաշինյանը դատապարտել է Արցախի ազատագրման մասնակիցներին։ Եկեք հիշենք Յուրի Խաչատուրովին, Սեյրան Օհանյանին, Միքայել Հարությունյանին, բոլոր նրանց դեմ դատական շինծու գործեր էր բացել։ Միքայել Արզումանյանը մինչև հիմա նստած է։ Գրիգոր Խաչատուրովը, որին Հուլիսյան այդ դեպքերի ժամանակ պարգևատրեց մեդալով, հետո երկար ժամանակ բանտում, հա, քրեական գործերի մեջ է եւ բանտում նստած էր, կալանավորված էր։ Այսինքն Աշոտ Մինասյանը, Աշոտ Երկաթը, նրա ջոկատից Աշոտ Ավաքյանը եւ մյուսները կալանավորված էին։ Այսինքն այս Ալիևի ասածը Նիկոլ Փաշինյանը արդեն ել է։ Նա կարող էր այս մարդիկ, որ հիմա Բաքվի բանտում են, այդ պատճառը հետևանքն է, հա, որ ժամանակին մեր հերոսներին, Արցախի ազատագրման էական դեմքերին նա բանտարկում էր եւ դրանով թուլացնում էր բանակը եւ մեր ոգին եւ կեղտեր էր տարածում Արցախն ազատողների նկատմամբ, եւ դրա արդյունքում էր, դրա պատճառը հետևանքն այն էր, որ ի վերջո Արցախը հանձնվեց, այս մարդիկ հայտնվեցին բանտերում, եւ մինչեւ հիմա Ալիևի ուզածը նա անում է, մինչեւ հիմա Միքայել Արզումանյանը բանտում է, այստեղ մնում է արդեն շարքային, նույնիսկ շարքային զինծառայողներին, այդ թվում ինձ բանտարկեն,
որպեսի այդ Ալիևի այդ ողջ ցանկությունը իրականանա, որովհետև Ալիևի համար խաղաղություն նշանակում է Հայաստանի չգոյություն։ Իհարկե, քանի դեռ մեկ հայ գոյություն ունի, նա մտածելու է իր պապերի մասին, իր մտքում է լինելու կաթիլը հիշողության, հա, նույնիսկ են ասենք են ամենափոքր են կիլոբայտանոց հիշողությունները լինելու են իրա մեջ, ու դա բնականաբար Ալիևի խաղաղությանը ձեռք չի տալու, բայց մենք նաև հասնում ենք այս իրավիճակին, քիչ առաջ ասացին, որ ցույց են տալիս, թե մենք տկար ենք, ունակ չենք եւ այլն, ինչի համար, որովհետեւ մենք գործ ունենք, հա, մենք, բայց Նիկոլը ինքը Իրանից չի սկսվել դա, հա, դա շատ արմատացած է մեր հասարակության մեջ որոշակի խմբերից, Լևոն Տեր-Պետրոսյան, Ժիրալ Լիպարիցյան, եւ վստահ եմ, եւ այո, եւ վստահ եմ, մենք գիտենք դեռևս 1918 թվինն էլ կար այդ բանը, տեսակը, որ ամեն ինչ տանք պրծնենք, հա, մի բանաստեղծ կա, հենց արցախցի բանաստեղծ, որը սպիտակ դրոշը իր ձեռքում կրակեցին և մահացավ, նայել էր խաղաղության համար պայքարում, հա, այս պահին ճիշտ ասած մտքիցս թռավ անունը, բայց հաջորդ անգամ անպայման բան կանենք, այդ կխոսանք դրա մասին, իհարկե լավ բան աստեղծ է, բայց հիմա այդպես է լինում, ինչ լինում է, ու այսինքն որքան դու ձգտում ես խաղաղության ագրեսորի դեմ, դու այնքան տկարանում ես, այո, որովհետև դու ասում ես ինձ համար էական չի, հա, բանը պայքարելը, արի դու ինչ ուզում ես վերցրու, դու պետք է անընդհատ այդ տկարության այդ ցիկլի մեջ ընկնես, ու քո ժողովրդին համոզելով, որ խաղաղություն հնարավոր է գազանի հետ, պատկերացեք, եթե մենք ապրեինք քարի դարում և վայրենի կենդանիները մեր վրա հարձակվեին, ու այդ հասարակությունը ոչ թե կազմակերպեր ինքն իրան այդ վայրի կենդանիներից պաշտպանվելու համար, այլ կազմակերպեին խաղաղություն անելու համար, ասեին, դե գիտեք ինչ կա, վայրի կենդանիների հետ հնարավոր է խաղաղություն, ու ինչ պետք է լիներ, բնականաբար պետք է չպայքարեին, պետք է բաներ, այդ նիզակներ չստեղծեին, ասենք քարերով չխփեին վայրի կենդանիներին, կրակով չփորձեին հեռու պահել կրակը գտնելուց հետո, ու ոչ որևէ գործողություն չպետք է անեին, ու իհարկե կդառնային տկար, ինչպես ոչխարն է գայլի դիմաց տկար, այսինքն այնպես չի, որ մեր հասարակությունը հենց այդպիսին է, այնպես է, որ մեր հասարակությունում իշխանության են եկել այդպիսիները, եթե այդ հասարակությունում իշխանության գային, օրինակ Բրիտանիայում, ինչը եղել է, օրինակ Չեմբերլենի ժամանակ, երբ որ Չեխոսլովակիան գալիս էր, Հիտլերը գրավում էր, ասում էր, հա, դե հիմա հոչ Չեխոսլովակիայի համար չենք կռվելու, ու այդպես շահանակ այդ ֆաշիզմը տարածվում էր, չէին պայքարում, որովհետև այդ իշխանության այդ սորտի մարդիկ էին, հետո Չերչիլը եկավ իշխանության ու սկսեցին պայքարել, իհարկե, այսինքն մեր պրոբլեմը այն չի, որ մեր հասարակությունում կան այդպիսի, մեր պրոբլեմը այն է, որ մեր հասարակությունը այդպիսի իշխանության են եկել և կեղեքում են մեզ իրենց մտքերով, հա, իրենց այդ միտքը, որ խաղաղությունը հնարավոր է վայրենիների հետ,